Շնորհակալություն, հարգելի նախագահ, հարգելի գործընկերներ, սիրելի քաղաքացիներ, շատ կարևոր նախագիծ ենք քննարկում, բարձրագույն կրթության մասին օրենքը, և կարծում եմ, որ այս դահլիճում չկա որևէ մեկը, որը որ կասի, որ մենք չենք ուզում գնալ բարձրագույն կրթության որակի փոփոխության և մրցունակ կրթական համակարգ ունենալու։ Եվ այս առումով օրինագիծերի փաթեթը բնականաբար պարունակում է բավականին լավ դրույթներ, և ամենևին չենք խոսում այդ ամենը ստվերելու մասին։ Խոսում եմ ես այն մասին, որ այսօրվա իշխանությունը իր ընդդիմադիր եղած տարիների քայլերից և հայտարարություններից շեղվել է։ Դուք հայտարարում էիք, որ կուսակցությունները, բդեշխները իշխում են բուհերը։ Հիմա դուք բդեշխի կարգավիճակ եք տալիս այն լիազոր մարմինին և ամնը դրել եք պետություն, ասում եք պետությունը պիտի միջամտի։ Բանախկինում էլ էին իր ուզում պետությունը միջամտել, դուք ասում եք կուսակցությունն ա միջամտում, միա պետք ա կողմնորոշվեն կուսակցություն, թե պետություն։ Իսկ պետություն ասվածը կառավարություն է, որը գալիս է ժամանակավոր և ունի կոնկրետ քաղաքական նպատակ։ Իսկ եթե քաղաքական մարմինը խառնվում է բուհի գործերին, դա դառնում է, որ քաղաքականությունը մտնում է բուհ և բուհը քաղաքականացվում է։ Ինչ վերնագիր ուզում եք դրեք, սա փաստ է և սա պետք է նկատի ունենալ։ Եվ ինչ են ասում ռեկտորները, ասում են պետք է նշանակեք, փառք Աստծո, թող ասեն, իրենք գիտեն, բայց ես կարդացի ռեկտորների հավաքական կարծիք։ Իրենք ստորագրել են, պետական բուհերի ռեկտորները ստորագրել են այդ կարծիքը, և եթե մարդիկ կան ստորագրությունից հրաժարվել են, թող ասեն հասկանան, ով է հրաժարվել, և ինչի դրդմամբ կամ ինչից վախենալով են հրաժարվել ռեկտորները իրեն ստորագրությունից։ Ես կարդացի ընդամենը բարձրաձայնված խնդիր, որը առաջացել է կոնկրետ նախագծի մասով։ Մնացած մասով ես իմ առարկությունները և առաջարկությունները ներկայացրել եմ, որոնցից մի մասը ընդունել եք, և իմ առաջարկությունները գիտեք, որ ամբողջապես չեր վերաբերվում բացառապես ռեկտորների ընտրության կամ խորհրդի ձևավորման պարիցետին։ Ես բազմաթիվ այլ առաջարկներ եմ արել, ուղղակի իմ անհամաձայնությունը, սկզբունքային անհամաձայնությունը, որովհետև ես ի տարբերություն ձեզ սիրելիներս շարունակում եմ մնալ այն դիրքորոշմանը, ինչով որ մտել եմ պարլամենտ։ Մերսի։